Շնորհակալություն Մհեր Սահակյան համեցեք Նիկոլ Փաշինյանի կողմից 2018 թվականին հայտարարվեց, որ կամ ինքը կլինի Հայաստանի Հանրապետության վարչապետ, կամ Հայաստանի Հանրապետությունը վարչապետ չի ունենա։ Արդյունքում ստացանք պատերազմ, որտեղ պարտվեցինք։ 2021 թվականին դուք կարչելով ձեր աթոռից վերարտադրվեցիք եւ ապացուցեցիք, որ կամ դուք կլինեք Հայաստանի Հանրապետության վարչապետ, կամ Հայաստանի Հանրապետությունը վարչապետ չի ունենա։ Լռություն դահլիճում։ Արդյունքում ուրացանք ամբողջությամբ Արցախը։ Հարց. Հիմա էլ եք տարապում այդ մոլուցքով եւ համարում, որ կամ դուք կշարունակեք լինել Հայաստանի Հանրապետության վարչապետ, կամ Հայաստանի Հանրապետությունը այլևս վարչապետ չի ունենա։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Եթե ձեր հարցի մեջ մի բառ փոխարինեմ, մոլուցք բառը փոխարինեմ հայեցակարգային մոտեցմամբ, կարող եմ ասել, որ իմ հայեցակարգային մոտեցումը հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը իր ընտրությամբ պետք է ուղղակիորեն կամ որոշ դեպքերում մեր օրենսդրության, այսինքն ընտրությունների բանից, բաշխվածությունից կախված անուղղակիորեն որոշի, թե ով է Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Եվ ուզում եմ ասել, որ 2018 թվականից ի վեր, այն պահից ի վեր, երբ ես դուրս եմ եկել ձերբակալվածներին պահման վայրից, այդ պահից ի վեր միայն և միայն Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է որոշում, թե ով լինի Հայաստանի Հանրապետության վարչապետ։ 2021 թվականի իրադարձությունները նկարագրելով, դուք օգտագործեցիք հետևյալ բառը՝ կարչելով ձեր աթոռին, նկատի ունենալով ինձ։ Մինչդեռ իրականությունը, որ եղել է բոլորի աչքի առաջ, ուղիղ հակառակն է։ Ես հրաժարական եմ տվել, որպեսզի հերթական անգամ Հայաստանի Հանրապետության ժողովրդին իր ոչ թե հնարավորություն տամ, այլ դուր բացեմ այդ իրավիճակում արտահերթ ընտրությունների միջոցով որոշել, թե ով է Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Հիմա տեսեք, դուք ձեր խմբակցության առաջին և վերջին շարքերի հարցադրումների մեջ ես որոշակի տրամաբանական հակասություն եմ տեսնում։ Ինչու՞ է տրամաբանական հակասությունը։ Տեսեք, հենց մի կողմից ասում եք, որ մենք ասում ենք, որ եթե մենք չլինենք իշխանություն, կլինի պատերազմ, մյուս կողմից դուք էիք ժամանակին անընդհատ խոսում և հիմա էլ եք խոսում, որ եթե մենք շարունակենք մնալ իշխանություն, կլինի պատերազմ։ Իրականությունը այլ է, իրականությունը այլ է, և ցավոք միայն իշխանություններից չէ կախված Հայաստանի Հանրապետության գլոբալ իրավիճակը, այլ բան, որ գլոբալ իրավիճակում մենք պետք է կարողանանք մաքսիմալ ճիշտ դիրքավորվենք, այդ էլ խոստովանեմ, որ ընդ որում ոչ միայն հիմա, այլև նախկինում էլ միշտ չի, որ հաջողվել է ճիշտ դիրքավորվել։ Եվ երբեմն ճիշտ դիրքավորում կամ անվանում ենք ինչ-որ մի շրջան խաղաղության շրջան։ Մենք 30 տարվա ընթացքում խաղաղություն չենք ունեցել։ Մենք պարզապես ունեցել ենք պատերազմի հետաձգում, գուցե նաև Հայաստանի անկախության և համաճիկացման գնով։ Տեսեք, 000 ժամկետը ճիշտ պահեցի։ Իմ համոզմունքն եմ ասում և պնդում եմ, որ դուք իրականացել եք ազգակործան քաղաքականություն։ Հիմա էլ փորձում եք անկախության պաշտպանի քողի տակ ավելի մեծ, ավելի լուրջ փորձությունների առաջ կանգնացնեք Հայաստանի Հանրապետությունը
եւ հայ ժողովրդին Աստծո սիրուն մի քիչ աստվածավախ եղեք ու մի կործանեք մեր երկիրը ամբողջությամբ անդառնալիության կետը մի անցեք թողեք ապրենք գնացեք ես ձեզ թույլ եմ տալիս ապրել Առավել եւս որ ժողովրդավարական հասարակությունում ապրելու համար դուք իմ թույլտվության կարիքը չունեք։ Բայց եթե դա ձեր քաղաքական մենթալիտետի մեջ է, որ պետք է վարչապետը թույլ տա կամ թույլ չտա ապրել, ես հաճույքով այդ թույլտվությունը ձեզ տալիս եմ։ Ես չեմ կարող բռնանալ ձեր որևէ համոզմունքի վրա, յուրաքանչյուր որ ունի համոզմունք ունենալու իրավունք։ Եվ չեմ զղտի, որ մենք մարտահրավերների առաջ ենք կանգնած եւ միշտ կանգնած ենք եղել։ Շատ կարեւոր է սակայն հասկանալ, թե հատկապես ինչ մարտահրավերի առաջ։ Ես ձեզ անկեղծ ասեմ եւ ուղիղ ասեմ։ Եթե ես իմանամ, որ օրինակ իմ հրաժարականով եւ ընդհանրապես հեռացումով այդ բոլոր մարտահրավերները կհասցեագրվեն, ես կանեմ հաջորդ վարկյանին։ Որովհետեւ ի հեճուկս ձեզ, ես աթուրից կախված չեմ եւ երբեք չեմ եղել, բայց իմ բոլոր վերլուծությունները ցույց են տալիս, որ դա անելու դեպքում տեղի կունենա ուղիղ հակառակը։ Եվ այս պատճառը նաեւ, որ եւ այս է պատճառը նաեւ, որ դա տեղի չի ունենում։ Դուք Հիմա ժամանակը անցավ, բայց ոչինչ, ասեմ, դուք այդ սցենարը փորձեցիք Լեռնային Ղարաբաղում եւ իրագործեցիք։ Ինչ եղավ, դրանից ավելի լավ եղավ։ Իհարկե Հայաստանում չեք կարող իրագործել, բայց ես ուզում եմ այս տեսական իրավիճակից գոնե մենք հետեւություններ անենք։ Եվ եթե դուք ուզում եք եւ կարող եք մասնակցել այս մարտահրավերների հաղթահարմանը, ոչ մեկ ձեզ չի կարող արգելել եւ ոչ մեկ չի կարող մերժել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Արմեն Ռուստամյան։